Բողջին բարեկամներ, եթերում եմ Ամերիկայից, այսինքն Վաշինգտոնից։ Բարի լուսի հերթական թողարկումն է։ Այսօր մենք կքննենք 20-ամյա մի 700-տարյա օրյի Զիանա Գլուշենկոյի մասին։ Верչինը ծննդով ուկրաինական փոքր մի քաղաքից է։ Նա կարթության եւ ուսման հանդեպ մեծ սեր ունի։ Երազում է սովորել հայրենակա, որ մի համալսարանում եւ իր գիտելիքներով օգտակար լինել իր հայրենիքին։ Այս ուղղությամ Զիանան հստակ քայլեր է ձեռնարկում։ Բանրամասները դիտենք տեսանյութում։ Առաջինսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսս Наша вчителька Якоб Меրուսуцичը մի անգամ ինձ ասաց. Ցանկությունը հազարավոր հնարավորություններ են ձեռում, իսկ դժկամությունը հազարավոր պատճառաբանություններ։ Դա ինձ ոքեշնչեց մասնակցել մրցույթների, մտավոր խաղեր խաղալ եւ իվերչո Յուրոคลับում աշխատել։ Սիրով եմ հիշում դպրոցական տարիները, սակայն ժամանակն է շարունակել ուսումս։ Նիปรոն առաջին խոշոր քաղաքներ, որ պետք է տեղափոխվեի եւ սովորեի հեղինակավոր համասարանի միջազգային հարաբերությունների բաժնում։ Իհարկե փոքրինչ երկմտում է, քանի որ պետք է ըկե ընտանիքից եւ ընկերներից, սակայն ես նպատակուն ե եւ պետք է հասնեի դրան։ Ես մступиլ եմ դո Ես մասնակցեցի Այսեկի ուսանողական ցրագրին, որը աճացում է Մակի կայուն զարգացման ցրագրին։ Մենք ներկայացում ենք Ուկրաինան եւ միջազգային ուսանողների համար ցրագրեր ենք մշակում։ Ինչ ցրագիրը դուր է գալիս, սակայն կուզեի ավելի օգտակար լինել իմ հայրենիքին։ Մեր համայնքը արագ է զարգացեւով, սակայն դեռ ոչ բոլորը գիտեն թե ինչպես կարող են աստել տեղական իշխանությունների վրա։ Կարծում եմ լավագույն դերումները կրթության եւ երեխաների զարգացման գացման ու խվածներ դրումներն են նրանք կարծես նոր մտահղացումների գործարան լինեն գիտեմ որ նովոկրայնկայում ինձ պես շատ երիտասարդներ կան ովքեր ինքնազարգացման նույն մտահղացումներն ունեն նրանք արդեն իսկ այդ ուղությամբ քայլեր են ձեռնարկում ա կանգայտ է որ քրտնաջան աշխատանքն ու նպատակասլացությունը ի վերջո կհանգեցնեն հաջողության իսկ մենք շարունակենք թողարկումը քրթական ոլորտին առնչվող թեմայով Վերջերս Չիկագոյի Հյուսիս Արևմտյան համալսան անցկացրել է հետազոտություն առաջին անգամ ծննդաբերող կանանց շրջանում։ Արցունքները ողջունում են, որ ծննդաբերության խթանումը 39-րդ շաբաթում ավելի ղերադասելի է, որի շնորհիվ հնարավոր է որոշ դեպքերում խուսափել կեսարյան հատումից եւ բարդություններից։ Դիտենք տեսանյութը։ Երջերս Չիկագոյի Հյուսիսարևմտյան համալսարանի անսկսած հետազոտությունը ցույց է որ առաջին անգամ ծնդաբերող կանայք սпасելու փոխարեն կարող են ծնդաբերել 39-րդ շաբաթում ծնդաբերության հատանման միջոցով, որը ցույց է տա խոսապել հնարավոր բարդություններից եւ կեսարյան հատումից։ Ուիլիամ Գրոբմանի ղեկավարած ուսումնասիրության ցույց է սակայն հակադրվում է միջև վերջերս ընդունված մոտեցման։ Երկար տարիներ մենք սխալ պատկերացում ունենք ծնդաբերության խթանման վերաբերյալ, քանի որ հիմնվում ենք հետազոտությունների վրա, որոնք կատարիալ չէին։ Վերջերս իրականացած այդ նոր ուսումնասիրության արդյունքները ծնդաբերության խթանման հետազատման ասպարեզում հրապարակվել են New England Journal of Medicine-ի հندեսում։ Գիտական ուսումնասիրությունը ֆինանսավորվել է Դաշնային կառավարության կողմից։ Այս օդման ընթացքում հարցման են ենթարկվել 41 հիվանդանոցներից 6100 կանայք, որոնք խտանման միջոցով ծննդաբերել են 39-րդ շաբաթում։ Հիմնական հարցը 39-րդ շաբաթում ծնդաբերության խտանման եւ բնական ընթացքին սպասելու միջև տարբերությունն է։ Ուսումնասիրության արդյունքները ցույց են տալիս, որ 39-րդ շաբաթում ծնդաբերության խտանումը չի ստեղծում առողջական խնդիրներ։ Հնարավորությունը տալիս է հուսափել հետագա բարդություններից՝ ռեալ ճշգրիտ մանտատանումներից։ Բացի այդ, խտանման միջոցով ծնդաբերող դիմോട് խնդիրներին առաջանում հետագայում սակայն գիտնականների մեծ խումբը որոշակի վերապահում ունի հետազոտության արդյունքների վերաբերյալ եւ խորուրջ չի տալիս որոշում կայացնելis միանանշանակ հիմնվել հետազոտման եզրակացության վրա ռիզա կեյնը American College of Nurse Midwives հաստատությունից նշում է որ խթանման դեպքում պետք է հաշվի առնել բազմաթիվ այլ գործոններ եւս եւ որ որոշումը չպետք է կախված լինի միայն ցնդաբերող գնոյց ցանկությունից այլ հաշվի առնի նաեւ նրա առողջական վիճակը մեկալ գիտնականը դոկտոր Սինդիա բաներմանը նշում է որ ուսումնասիրությունը մեծ հնարավորություն է ստեղծում խնդրի հետ է գա հետազոտման համար գիտնականները համամիտ են որ խատանման միջոցով ավելի շուտ ցնդաբերության հարցը կարիք ունի լավելի խորը հետազոտման ամերիկայի դայն վաշինգտոն այսօրվա համար այսքան հարգելի բարեկամներ մաղթում ենք հաջողություն եւ բարձր տրամադրություն ձեզ հետ է արամավետիսյանը միշտ որ հանդիպում